anche io mi giocò vuole Zubair Posumes era cosa del Posumes curisci matto è cosa c'è lo andate su un'età scanaglie sulla parte spani informazione su matto è per il cazzan vos rusakan alfai grove nakapata su mezzo da kazain գրողի նախապատասխանտ եւ շատ համապատասխան շարունակության մենք դա եթե դա իրականություն է ապա արդեն պետք է հասկանանք որ Սերժ Սարգսյանի բանդային հեռացնելը ոչ միայն ներքին գերեզմանից ազատվելու խնդիր է այլև ազգային ազգագրական պայքար Հայաստանի ինքնիշխանությունը վերականգնելու նպատակով ես մեր ժողովին ոչ ենք անում դուրս գալ համազգային պայքարի զինվել եւ զինված դիմադրություն ցույց տալով ոչնչացնել անցավոր եւ դավաճան ռեժիմ։ Լավ, պարոն Ավետիսյան, այդտեղ ինչ որ բան է կատարվում, մենք գորգրոցներ ենք լսում ուղղակի։ Վարսախոսներով խոսում են մեր արածը շրջապատող ժողովրդի հետ։ Չորս կողմերից ժողովուրդ փորձում է մոտենալ այդ տարածքին, ոստիկանական դիմադրության է հանդիպում, բայց կարծես թե լուրջ միտում կա ժողովրդի շատանալու եւ նշման ավելացման։ Լավ, նաեւ դուք ասացիք, որ առաջարկ եք ներկայացրել, ճիշտ է, ժամը 7-ին, նաեւ այդ մասով կասեք, ինչ առաջարկ էր, ում եք ներկայացրել։ Մեզ այդ Վիլյամ Ֆիլանի առաջարկած տարբերակի, որի գովանդակությունը չեմ ծածկում շրջանակներում, շարունակվող բանակային գործընթացի երկական փայլը այսօր կատարվեց Ալեք Գենիգոմշյանի միջոցով մենք փոխանցեցինք մեր առաջարկը նախնական պայմանության համաձայն այսօր ժամը 7-ին։ Մինչ այդ նախորդ օրը իրենք էին ներկայացել իրենց առաջարկությունը, որը մեր համար փոքր մասով էր ընդունելի, մենք դա լրացրեցինք մեր ակնդեմ առաջարկությամբ եւ ներկայացրեցինք իրենց։ Հիմա տեսնենք թե ինչ։ Լավ, երկու կողմի առաջարկներ չեք կարող դեռևս բացահայտել, այո։ Թավոք ոչ, որովհետև պայմանավորվածություն կա սկզբանե խորհրդապահական ռեժիմում աշխատելու համար։ Լավ, իսկ այդտեղ ոստիկանական ուժերի կուտակումներ կան, պարոն Ավետիսյան, ինչպեսին է իրավիճակը։ Նախորդի նման փոքրիկ դարվածություն կա մեր շրջապատում, բայց հատուկ գործողության ժամանակ ուժերի կուտակումները չեն կարևոր, այս ուն հատուկ գործողությունների կատարողներով հանդերձ։ Լավ, նաև դուք այսօր տեղեկություններ տարածված, որ դուք օթ եք կրակել, ճիշտ են այդ լուրերը, քանի որ կրակոցների ձայները են գալիս եւ բոլորի մոտ։ Այո, օթ են կրակել ժողովրդին ոգևորելու համար, միևնույն ժամանակ զգուշացնելու համար ոստիկանությանը, որ եթե ժողովրդի վրա ձեռք բարձրացնեն, մենք իրենց վրա կկրակենք։